Գլխավոր իրադարձություններին շարունակում ենք հետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում։ Վարաձես տղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը։ Մեզ է միացել իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Յոաննիսյանը։ Ողջույն, Դանիել։ Ողջույն։ Հասկանալի է, որ մենք ապրում ենք մեր պատմության ամենաթերևս դրամատիկ օրերը։ Մեզ թվում էր այդ օրերը 44-օրյա պատերազմի, դրան հաջորդած իրադարձությունները, բայց փաստորեն ավելի վատ օրեր են լինում եւ մենք այսօր այդ ջրբաժանում ենք։ Մի կողմից մենք տեսնում ենք, որ Արցախում ինչ է կատարվում, հա, որ նաև հազարավոր, 10,000-ավոր քաղաքացիներ ունեզրկված են, սոված են եւ այլն, կորցրել են իրենց հայրենիքը։ Հայաստանում ներքին գործընթացներ, պրոցեսներ են ընթանում եւ իշխանությունը բացահայտ հայտարարում է, որ դրանք այլ երկրի ըստեղության Ռուսաստանի հովանավորությամբ են տեղի ունենում։ Դա Հայաստանի իշխանությունը չի առաջին հայտարարել։ Դա առաջինը Ռուսաստանի իշխանությունն է հայտարարել։ Բաց կոչանելով մարդկանց գալ ցույցերի, այսինքն սա Ռուսաստանն է հայտարարել առաջինը։ Եվ այս իրավիճակում ես ուզում եմ հասկանալ, ինչու այսպես ստացվեց ընդհանուր իրավիճակի ձեր գնահատականը, այնուհետև դետալներին կարան դառնանք։ Գիտեք, առհասարակ պետք է իրավիճակին փորձենք մի քիչ ավելի հեռվից նայենք։ Հեռվից հենց բառից աշխարհագրական իմաստով, որովհետև ինչ տեղի ունեցավ վերջին տարիներին, դա այն է, որ Ռուսաստանի եւ Արևմուտքի հարաբերությունները մտան լրիվ ուրիշ տրամաբանության մեջ։ Եթե միջև այդ հարաբերություններում ինչ որ համագործակցության էլեմենտներ կար, ապա հիմա ուղղակի ամբողջությամբ կոնֆրոնտացիոն բնույթի մեջ են այդ հարաբերությունները, եւ դրանց ածանցյալ կամ մի քանի հստակ շահեր, որոնք որ Ռուսաստանը ունի։ Առաջինը դա տնտեսական կապերն են։ Հա, Ռուսաստան արևմտյան ուղությամբ, ամեն դեպքում արևմուտքն է Ռուսաստանի հիմնական տնտեսական գործընկերը, եւ արևմուտքի ուղությամբ Ռուսաստանի բոլոր լոգիստիկ տնտեսական կապերը փակվեցին եւ Ռուսաստան այլընտրանքային ճանապարհներ է փնտրում, եւ այդ այլընտրանքային ճանապարհները զուտ քարտեզին նայելով ակնհայտ է, որ անցնում են այսպես կոչված Իրանց տերմինաբանությամբ ասած Զանգեզուրի միջանցքով։ Եվ այստեղ Ռուսաստանի հստակ շահը Զանգեզուրի միջանցք ունենալու շատ հստակ է, ու իրականում կապ չունի նրա հետ, թե Հայաստանում ով է իշխանություն, ինչ իշխանություն կա, ինչ դեպքեր են որտեղ զարգանում։ Ընդդիմությունը հակառակն է պնդում։ Դե, ընդդիմությունը հիմա նայած ընդդիմության որ մասը, ընդդիմության մի հատված կա, որ ասում է, դե միջանցքը պիտի տանք։ Բայց սա ընդդիմությունը շատ բանը, ընդդիմությունը ընդհանրապես շատ էպիկ բանը, այն մարդիկ, որոնք որ այս պահին Երևանում փողոցներ են փակում, որոնք որ երեք հրապարակում ցույց էին անում, այդ մարդկանց ներկայացուցիչները, այդ քաղաքական ուժերի ներկայացուցիչները Ղարաբաղում երկու շաբաթ առաջ եկան իշխանության։ Եվ այս ժամանակ, չգիտեմ, Հայկ Մամիջանյան խոստանում են, որ ամեն ինչ շատ լավ կլինի, բան կլինի, լավ եղավ։ Եկան իշխանության, չէ՞ Ղարաբաղում։ Իշխանության գալու 10-րդ օրը ստացան պատերազմ, 11-րդ օրը կապիտուլյացիա։ Ասում են դրա մասին Նիկոլ Փաշինյանը։ Կապիտուլյացիան այդ դա է, ոչ թե կապիտուլյացիան նա ինչ որ 20 թվի նոյեմբերի 9-ին, այլ կապիտուլյացիան սա է, որ ասում են վերջ, մենք էլ գոյություն չունենք։ Ինչ ուզում եք մեր հետ արեք։ Всё, մենակ մեզ մի մորթեք, տենց ինչ ուզում եք արեք։ Մեր պետությունը գոյություն չունի։ Հայաստանը տեղյակ է եղել այս ամենից։ Նաև Արցախի ազգային ժողովի դաշնակցական նախագահը երեք հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանը տեղյակ է եղել, ինչ է կատարվում։ Դե տեղյակ է եղել, կարող է տեղյակ եղել կամ տեղյակ չի եղել կամ տեղեկացրել են, ասել են, գիտես, այսպես բան է տեղի ունենում։ Ինչ պետք է անես։ Ալեսեմոնյանը ամեն ամբողջ խնդիրը խորհրդատվություն չեն հարցրել։ Ամբողջ խնդիրը հետևյալն է, որ Ղարաբաղի իշխանությունները պիտի գնային բանակցելու։ Միջև էս էսկալացիան պիտի գնային բանակցելու, իրանք պարբերաբար կանչում են։ Ուրեմն հունիսի 19-ին Թաթուլ Հակոբյանը իմ գործընկեր ինչ-որ դետալներ հրապարակել է, ես մի քիչ ավելի մանրամասն ասեմ։ Հունիսի 19-ին Սոֆիայում պետք է տեղի ունենային Ադրբեջան-Ղարաբաղ բանակցություններ։ Ըստ էության տենց ամերիկյան հովանու ներքո Ղարաբաղը Ռուսաստանի ուղիղ հստակ եւ աներկբա ճնշմամբ հրաժարվեց գնալ այդ բանակցություններին։ Այս ժամանակ էր, երբ Ռիանովսին են հայտնի հոդվածը։ Այո, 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 հակաբեկչական գործողության մասին։ Այո,
Այն ժամանակ ռուսները ինչ ասացին? Ռուսները ասացին, որ ձեզ սպառնում են, որ եթե Ամերիկան է սպառնում հակառակ եղավ, չէ՞։ Սա էլի են առաջարկներ եղել Բրատիսլավայում, այո։ Բրատիսլավա եւ այլն վերջերս էլի առաջարկներ են եղել, վերջնագրեր են եղել, պարզվում է։ Հա, այս Ղարաբաղի հետ նախագահական պերևառոտը բան ինքը մի քիչ լեգիտիմություն ստեղծեց նաև։ Հա, որովհետև ասցին մի ոպե էլի, այս բան, մենք ասում ենք ինտեգրացիա, մենք ասում ենք սա մեր տարածքն է, իրանք նախագահ են ընտրում, բա լեգիտիմություն ստեղծեց։ Հա, միջև վերջին օրը Ղարաբաղի իշխանությունները տենց վերցրել են ինչ-որ մաքսիմալիստական գից, ուրա, մենք անկախ պետություն ենք, մենք անկախ, մենք ես ենք, են ենք, ուր հասան, լավ տեղ հասան, եկան իշխանության, նորից եմ ասում, Ղարաբաղում եկան իշխանության, լավ տեղ հասան, ինչ-որ բանի հասան, ռուսները իրանց աջակցեցին։ Նրանք գիտեին, որ այս իրավիճակն է իրենց իշխանության գալով տեղի ունենալու։ Ես չգիտեմ, միգուցե եվ գիտեին, հաշվի առնելով, թե ինչքան շուտ կապիտուլյացիա ստորագրեցին, միգուցե լավ էլ գիտեին, լավ էլ հաշվարկը այդ դեպքում, որովհետև գիտեք, մի քիչ նաև տարօրինակի այն, թե ինչպես են իրանք մարտվել։ Ես հասկանում եմ, որ մի քիչ մեր ռակուրսի դժվար է իրենց այդ առումով քննադատելը, բայց ունենալով 100-ից ավել տանկ, ավելի շատ, քան Հայաստանի, ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, Ղարաբաղի ՊԲ-ն ուներ ավելի շատ տանկ, քան Հայաստանի Հանրապետությունը։ Նույնիսկ ասեմ, թե ոնց է դա տեղի ունեցել։ Նույնիսկ ասեմ, թե ոնց է դա տեղի ունեցել 20 թվականի ուրեմն նոյեմբերին Քելբաջարը հանձնելուց հետո, երբ որ պարզ էր, որ այլևս ծանր տեխնիկա հնարավոր չի լինելու Ղարաբաղ ուղարկել, դե հիմա արդեն ամինչ էլ կարելի է այդար։ Շատ ծանր, իրականում այդ շարասյուների կադրերը ինտերնետում կան հրապարակված, ինչ չի որ 30000 զինամթերք։ Այն ժամանակ ինչքան ծանր տեխնիկա կար Հայաստանում, համարը ամբողջը ուղարկվեց Ղարաբաղ, որպիսի այն անկալման, որ դե Հայաստանի համար կառնենք, մի բան կանենք, իսկ Ղարաբաղ չեն կարողանալու հետո ուղարկենք։ Ղարաբաղը ավելի շատ տանկ ուներ, քան Հայաստանը։ Ընդհանրապես սխալ էր այդ տանկերը այն ժամանակ այդքան ուղարկել են։ Դե եթե մենք այդ սաղ տանկերը օրինակի համար 100-ից ավել տանկ այնտեղ չուղարկեինք, կարող է օրինակ անցյալ տարի Ջերմուկում դեպքերը այդքան վատ չզարգանային։ Այս պարազենությունին ինչ ճակատագիր է ունենալու, որովհետև մի շատ տարօրինակ բան էլ դա է, ինչի Ղարաբաղի իշխանությունները այդ տանկերը գոնե չեն պայթացնում։ Տանկերը հրետանին, ծանր տեխնիկան, ինչի չեն պայթացնում։ Ինչ են հենց տենց հանձնում։ Այդ հետո որտեղ է կիրառվելու։ Այս հարցը կարծես թե առանցքային է։ Հա, այդ հետո տեխնիկան ալիքները արդեն խոսում են, որ պաշտպանության բանակի զինվորներին պետք է տանել կռվել Ուկրաինայի դեմ։ Դա ես հույսով եմ, որ դա չեն անի, ես հույսով եմ, որ բայց ամեն դեպքում այդ տեխնիկան գնալու է Ռուսաստան կռվի Ուկրաինայի դեմ, ցա մեր համար խնդիր է։ Գնալու է մնա Ադրբեջանին, որ կռվի մեր դեմ, առավել եւս խնդիր է։ Իսկ դա տեխնիկան պետք է պայթացնել։ Ու շատ մեծ հարց է, եւ ինձ թվում է, որ ստեղ ուղակի պետքա լինելու պարզել, թե ով է որոշել, որ այդ տեխնիկան չի պայթեցվում, եւ ուղակի դավաճանության հոդվածով դատել։ Բայց վերադառնալով խոսակցության սկզբի մասին, կոնտեքստին, Ռուսաստանի հաջորդ առաջի շահը Միջանցքն է։ Հաջորդ շահը Ռուսաստանի, դա ընկալում ստեղծելն է, որ իրենք գերտերություն են, որովհետև իրենք գիտեք, իրենց գերտերություն լինելը հիմնված էր ինչ-որ օբյեկտիվ բաների վրա, այդ օբյեկտիվ բաները չկան, բայց իրենք ուզում են, որ ընկալումը մնա, որպեսզի դա շատ հակառակ դեպքում շատ վատ օրինակ կլինի այն բոլոր երկրների համար, որոնք իրենց օրբիտայում են, մտածում են իրենց օրբիտայից դուրս գալու մասին։ Կամ են պոտենցիալ երկրները, որոնց իրենք կարող է բերեն իրենց օրբիտա, հա։ Տեսեք ինչ է լինում, երբ որ փորձում են թեքվել արևելքում։ Օրինակ աֆրիկական որոշ երկրներ, իրենք ցենց փորձում են բերել իրենց օրբիտա, ու դա նաև այդ երկրների համար իրականում շատ վատ օրինակ կլինի, եթե ինչ-որ մեկը իրենց օրբիտայից ցենց հստակ դուրս գա։ Եթե ինչ-որ մեկը քննադատում է իրենց խաղապահներին, ասում է, ձեր խաղապահները բանի պետք չեն, ոչինչ չեն անում, եթե ինչ-որ մեկը, օրինակ, դուրս է գալիս, չգիտեմ, հապկից, եթե ինչ-որ մեկը
Romi statută va avea snu, dar Iran se șat sa anrenta. Asta asta nu mi-am romi statută va avea snu, mi-am mers aerea, mă băt. Iran da șat șat sa anrenta, nu? Vor vete mi-aș gândi că dacă datara na Putin heta huzuma haitararu, uhops, Rusastan daș na chitier kir va avea snu ma romi statută, stora gruma de atac, da, Iran se șat șat sa anrenta, nu? Բնականաբար սա ուղի հակասում է իրանց շահերին, որտեղ իրանց համար շատ ավելի կարևոր է իրանց ընկալումները, ոչ թե ինչ որ իրականում հողի վրա է, այլ ինչպես են իրանց ընկալում։ Դա նշանակում է, որ փոխոցում են պրոցեսները, որոնք գեներացնել են, մինչև վերջ են տանելու։ Փորձելու են մինչև վերջ տանեն, այո, դա նշանակում է, ձախողումը նշանակելու է, որ ամեն դեպքում Ռուսաստանը այդ իմիտացիան չի կարող։ Փորձելու են մինչև վերջ տանեն, իրենք փորձելու են Հայաստանին ավելի շատ մեխանիզմներով ճնշեն, որպեսի օրինակ գործը չհասնի հապկից դուրս գալ։ Տեսեք, հապկը այլևս հստակ է, որ խանգարում է մեր ռազմատեխնիկական համագործակցությանը։ Ռուսաստանի հետ ռազմատեխնիկական համագործակցությունը վարիա գնացել, որ վարիա գնացել Ռուսաստանի պատճառով։ Դե մենք փողը վճարել ենք, իրանք զենգզինամթերք չեն մատակարել, չեն մատակարել շնորհ տրամաբանությամբ, ոչ թե որովհետև Նիկոլ Փաշինյանը սենց է, նենց է, չգիտեմ, աչքի վերևը ունքուն, չէ, այն պատճառը, որ զենքը իրանք ավելի շատ է պետք։ Իրանք պատերազմի մեջ չեն գժվել զենքը մեզ տան։ Այն էլ կոնկրետ նենց զենատեսակների մասնախոսքը, որոնք իրանք կոնկրետ պետք են ուկրաինական օրինակ դրոններից ու հրթիռներից պաշտպանվելու համար մեզ են տալու, լուրջ պարզա չեն տալու, չէ՞, ով էլ գաստեղ իշխանության։ Այս չի ստացվում, ուրիշ երկրների հետ ռազմատեխնիկական համագործակցության շատ մեծ խնդիր դա հապկը, որովհետև ոչ մեկ կոպիտ ասած գլխի ձեր չի քաշել Հայաստան դաշնակցին զենք մատակարարի, որովհետև Ռուսաստանի դաշնակցին զենք մատակարարի, որովհետև Իրան իր երկրի հասարակությունը, իր երկրի ընդդիմությունը կհոշոտի, եթե մենք արևմտքի մասն ենք խոսում։ Ահա անկախ նրանց դա ռուսական հարաբերությունները ինչպիսին են, եթե Հայաստանը Ռուսաստան ռազմական դաշնակիցներ են, Ռուսաստանի ռազմական դաշնակցին զենք մատակարարելը դա քաղաքական ինքնասպանություն է։ Հայաստանը ասում է, հիմա Ռուսաստանը մեր խոցելությունը անվտանգային, ի ցույց է դնում մեր թշնամիներին։ Ոչ ուղիղ։ Այո, ոչ միայն, բայց նաև խանգարում է։ Հիմա պարզա չէ, Ռուսաստանի համար շատ շատ մեծ խնդիր կլինի, եթե մենք սկսենք հապկից դուրս գա, բայց պետք է սկսենք։ Էլ ինչ է։ Մենք մեր երկիրը պետք է կարողանանք ֆիզիկապես պաշտպանել, մենք պետք է կարողանանք արևմուտքից զենք հառնել ի վերջո։ Լավ առաջարկներ կան իմիջայլուց։ Արևմուտքից զենք հառնելու բավականին լավ շահավետ առաջարկներ կան։ Ինչի է սպասում Հայաստանի իշխանությունը, Դանիել։ Ես կարծում եմ, որ այլևս սպասել պետք չի։ Ես կարծում եմ, որ այլևս սպասելը հանցագործություն է, որովհետև ամեն օրը ի վնաս մեզ է աշխատում, որտեղ մենք պիտի մեր բանակը արագ խելքի կանգնացնենք, արագ խելքի բերենք, արագ ոտքի կանգնացնենք, եւ այս հապաղումները շատ խնդրահարույց են։ Իրանք ինձ թվում է սպասում են, տեսնեն Ռուսաստանի ռեակցիան ոնց կլինի, օրինակ Ռոմի ստատուտի վավերացման, բան, բայց չի կարելի, Ռուսաստանը երկիրը չի, որի հետ ցենց կարաս խոսես, ասես դե լավ, դե քեզ մի քիչ ավելի արի դաշնակցային պահի, բան, չէ, այդ այն երկիրն է, որը խոսում է կոպիտ ասած քֆուր քաֆարով։ Այդ երկրի հետ չես կարա էլի օբյեկտիվ ինչ որ բան դրեալ դաշնակցային ինչ-որ բան։ Այս փաստը չէ, որ Հայաստանի ներքին անկայունությունը շատ վտանգավոր է մեր երկրի համար, մանավանդ երբ որ թշնամին մեր քթի տակ է եւ կազ պատրաստ սպասում է ցանկացած կանչի, ինչպես ասում են ընդդիմադիրները։ Այո, ոչ միայն այդ թշնամին, որին դուք նկատի ունեք, ոչ միայն Ադրբեջանի մասն է խոսքը, խոսքը ես չեմ բացառում, որ Ռուսաստանի մասն է, որովհետև ես չեմ բացառում այն սցենարը, որ եթե Երևանի ցույցերը վերածվեն ավելի ծանր գործողությունների, այսինքն օրինակ եթե Երևանում փորձեն շենքեր գրավել, տենց մի խումբ ձերբակալեցին, չէ՞, եթե Երևանում փորձեն շենքեր գրավեն, արյունահեղություն լինի փողոցներում, ինչ որ հրաձգություններ լինեն, այդ դեպքում Ռուսաստանը կարա հայտարարի, մենք մտնում ենք, չգիտեմ, հատուկ ռազմ, սպեցիալնա վայնա օպերացիա ենք անում, կամ չգիտեմ, խաղաղապահ առաքելություն ենք անում եւ մեր 102-րդ ռազմաբազան մտցնում ենք։ Նենց որ այդ ես սցենարն էլ իրականում նենց չի որ առանց Հայաստանի առաջարկի խնդրանքի նկատի ունեք։ Իհարկե, որովհետեւ մեծ հաշվ իրենց կորցնելու բանը ի՞նչ է։ Գիտեմ, ղազախական սցենարը նման չէ, բայց որոշակի նմանություն։ Ղազախական սցենարում Ղազախստանի
իշխանությունները ճիշտ այդ պահին հարցեր թե իրենք ինչքանով են իշխանություն, ինչքանով այդ պահին ռեալ ունեն իշխանություն, բայց իշխանությունները իրավերը կար, բայց ղազախական սցենարը ուրիշ ժամանակաշրջանում էր, այն ժամանակաշրջանում էր, երբ որ Ռուսաստանը միջազգային առումով կոպիտ ասած կորցնելու բան ուներ, Ռուսաստանը մտելա Ուկրաինա, ուղղակի հավաքելա զորքերը եւ հարձակվելա երկրի վրա, Հայաստանի վրա, որ հարցը գա փորձի, ըստեյության ո՞րն էր անց պլանը, գնալ Կիևը, գրավել Մեդվեչուկին, նշանակել նախագահ ու ասել Ուկրաինան մեր դաշնակիցն է, ի՞նչն է իրենց խանգարելու, որ Հայաստանում նույնը անեն, Հայաստանի հասարակությունը, Հայաստանի ուժայինները, իրենց պարզա, որ չի գալու ստեղ Ամերիկան իրենց հետ կռվի, նենց ոնց որ բնականաբար չեկավ Ուկրաինայում, կամ չի գալու Ամերիկան երրորդ համաշխարհային պատերազմ սկսի Հայաստանի համար, այդ մեկ, և երկրորդը իրենց համար պարզավ, որ իրենց էլ ինչ պատժամիջոց պիտի իրենց դեմ կիրառեն, պատժամիջոց կա, որ գոյություն ունի, որ տեսել են ու չեն կիրառել, ինչ պատժամիջոց հնարավոր է, Ռուսաստան դեմ կիրառում են, այս առումով Ռուսաստանը շատ վտանգավոր բանա, որտեվ ինչ որ առումով կորցնելու բան չունի, այստեղ շատ կարևոր է, որ մեր հասարակությունը, որտեվ շատ, եթե Ռուսաստանը զգա, որ ստեղ իրան դիմավորող կա, ինքը կգա, այդ ձեր հետևում լուսանկարն է երեկվա մեր իրազեկ քաղաքացիների միավորման արված, այս լուսանկարում 6300 մարդ է, նրանք բայց կադրերով այնպես են ցույց տալիս, կարծես թե 100,000-ներով, դե կադրերով 1000 միձև կարելա ցույց տալ, դրա մասին էլ իրականում հետաքրքիր հետազոտություն կա, թե ինչպես է դիտանկյունը փոխում, կարծեմ փաստերիստության հարթակներ հրապարակել, ինչպես է դիտանկյունը փոխում ընկալումը, թե ցույցին ինչքան մարդ կա, բայց պարզ է 6300-ը այդ ընթիվը, բայց եթե իրանք իմանան, որ ստեղ իրանց դիմավորող կա, եթե իրանց գնահատական այդպիսին լինի, ես չեմ բացառում, որ իրանք կգան, եւ այս առումով շատ կարևոր է արձագանք, ի վերջո մենք սկսում ենք անկախության, որտեվ Ռուսաստանը ուզում ամբողջությամբ մեր անկախությունը վերցնենք, դա ուղիղ տեքստով արդեն ասում են, եթե 10 տարի դա ասում էինք մենք, իրանց տերմինաբանությամբ ասած սորոսականներս, եւ իրանք ասում են, օ, այս սորոսականներն մի լսեք, հիմա իրանք են դա ասում, իրենք իրենց բերանով ասում են, որ դե Հայաստանը չպետք է անկախ երկիր լինի, Հայաստանը մի հատ գուբերնատոր կնշանակենք, հա, այս կոնտեքստում հիմա կամ մենք պետք է համաձայնենք նաև, որ դե անկախություն ինչ ենք անում, էլի տենց Թաթարստանը օրինակ ի՞նչ է, Ռուսաստանի կազմը վատ են ապրում, կամ պետք է պայքարենք, եւ այո, ինչ որ բաներ դժվար ալնելու, կարող գազի գինը թանգանա, կարող է մեր տնտեսվարողները էքսպորտի խնդիրներ ունենան դեպի Ռուսաստան, բայց հիմա իսկով ասած որ պիտի հեշտ լինի, իսկով ասած որ անկախանալը, իրապես անկախանալը տենց բան է, էլի տենց այդքան հեշտ է, շատ երկրներ, որոնք իմպերիաներից անկախացել են, իրոք դժվար ճանապարհ են անցել, բայց վերջում բավական լավ տեղ են հասել, հուսանք մենք էլ այդ լավ տեղը կհասնենք, Դանիել, շնորհակալ եմ այս հնարավորության համար, հիշեցնեմ, լսեցինք իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Իվանիսյանին, իսկ դուք շարունակեք հետևել մեր ընթացքին։